ՀԿ գործադիր մարմնի եւ խորհրդի նիստերը միշտ իրադարձային են Հայաստանի Հանրապետական կուսակցության որոշումները ազդեցություն ունենում Հայաստանի քաղաքական, տնտեսական, սոցիալական բնագավառների վրա։ Այսօրվա մեր երկու նիստերը ՀԿ գործադիր մարմնի նիստը եւ ՀԿ խորհրդի նիստը բացառություն չէ, ինչպես գիտեք, Հանրապետության կառավարության նիստին Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը ներկայացրեց իր հրաժարականը, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ դա նշանակում է նաև կառավարության հրաժարական, եւ այսօր կուսակցության ղեկավար մարմինները, գործադիր մարմինը եւ խորհուրդը քննարկում էին հաջորդ վարչապետի երաշխավորելու հարցը։ Ինչպես հայտնի է, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը որոշումները կայացվում են քննարկումների եւ քվեարկությունների արդյունքում, նախ եւ առաջ գործադիր մարմնի ներկայացվեց Կարեն Կարապետյանի տեխնացությունը, որը քննարկումից հետո միաձայն երաշխավորվեց ՀԿ խորհրդի նիստին ներկայացնելու համար եւ ՀԿ խորհրդի նիստին մանրամասն ներկայացվեցին այն քաղաքական հիմնավորումները, որոնք կանգնած են կառավարության փոփոխության հետևում։ Քննարկվեց նաև Կարեն Կարապետյանի տեխնացությունը, որը նույնպես հավանության արժանացավ։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետական կուսակցությունը միաձայն երաշխավորել է Կարեն Կարապետյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում նշանակելու եւ աշխատելու համար։ Ինչպես գիտեք, ՀԿ-ն եւ Հայ Եվրոպական դաշնակցությունը միասին կազմում են իշխող կոալիցիա։ Իշխող կոալիցիայի օրակարգը ծավալվում է ինչպես գործադիր, այնպես էլ օրենսդիր մարմնի աշխատանքների վրա։ Այս ընթացքում քաղաքական զարգացումների համատեքստում, ինչպես շեշտեց նաև Հայաստանի Հանրապետության նախագահ, մենք վերջին 2 տարիներին առաջնահերթություն ենք տվել տնտեսական բարեփոխումներին, տնտեսական համակարգի փոփոխություններին։ 2015 թվականին ընդունված սահմանադրությունը, նոր սահմանադրությունը Հայաստանի Հանրապետությունում բացել է նաև քաղաքական բարեփոխումների օրակարգ, եւ այդ օրակարգը իր մեջ ընդգրկում է երկրի կառավարման գործունեության տարբեր բնագավառներում սկզբունքային փոփոխությունների հրամայականը։ Ամեն մի կառավարություն ունենում է իր պատմական առաքելությունը։ Ամեն մի կառավարություն աշխատում է այն ժամանակահատվածում, որին միտված է, որի խնդիրներին միտված է լուծումներ տալ։ Հովիկ Աբրահամյանի կառավարությունը աշխատեց շուրջ 2.5 տարի եւ այս ընթացքում իրականացված տնտեսական, սոցիալական եւ բազում այլ փոփոխություններ իրենց օրակարգով հանգեցնում են նաև քաղաքական համապատասխան փոփոխություններ։ Քաղաքական փոփոխությունների հրամայականը նաև հանրային ակնկալիք է եւ պահանջ, բացի սահմանադրական գերակա նպատակ լինելուց։ Հետևաբար Հայաստանի Հանրապետական կուսակցությունը շարունակում է մնալ քաղաքական նորաձևության եւ քաղաքական տեմպի հիմնական աղբյուրը Հայաստանում եւ անցալով նաև հանրային հասարակական, քաղաքական, սոցիալական եւ այլ ոլորտներից եկող ազդակներին որոշում է կայացրել նոր կառավարությամբ գնալ դեպի խորհրդարանական ընտրություն։ Հայաստանի Հանրապետական կուսակցության անունից նաև շնորհակալություն ենք հայտնել Հովիկ Աբրահամյանին եւ իր կառավարության գործունեության համար, իրականացված փոփոխությունների համար եւ ՀԿ-ն մնում է մի մեծ օրգանիզմ, մեծ քաղաքական թիմ, որտեղ աշխատելու ցանկության պարագայում աշխատելու համար միշտ կա համապատասխան դաշտ, միշտ կա մարդու կարողությունների, հնարավորությունների, գիտելիքի, կիրառման համապատասխան ազդեցության, որոշումների կայացման, նոր նախաձեռնությունների համապատասխան դաշտ։ Հաշվի առնելով Կարեն Կարապետյանի գործունեությունը, ինչպես պետական կառավարման համակարգում, տեղական ինքնակառավարման համակարգում ավելի ճիշտ, այնպես էլ իր կողմից տնտեսական խնդիրներին, էներգետիկ բնագավառին, այլ քաղաքի թիմ, մարզային խնդիրներին, կոմունալ խնդիրներին, բազմաթիվ այլ ոլորտներին քաջատեղյակ լինելը Երևանի քաղաքապետի պաշտոնում աշխատելու ժամանակ հնարավորություն տրվում է տեղյակ լինել խնդիրների մի զգալի մասին, հաշվի առնելով նաև իր կառավարչական ընտրությունները, հաշվի առնելով նաև իր ինչու՞ չէ բնավորության համապատասխան մի շարք գծեր, որոնք թույլ կտան առաջնորդել փոփոխությունները Հայաստանի կառավարման եւ գործադիր իշխանության բնագավառներում, հաշվի առնելով այս ամենը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը տվել է իր վստահության մանդատը Կարեն Կարապետյանին եւ սահմանադրությամբ նախատեսված ժամկետներով նաեւ ձևավորվելու է բնականաբար նշանակվելուց հետո ձևավորվելու է նոր կառավարություն, կառավարությունը մշակելու է եւ ներկայացնելու է ազգային ժողովի
հավանությանը կառավարության ծրագիր, որը կդառնա երկրի վստահ եմ ոչ միայն կարճաժամկետ զարգացման, թեպետ իրավական տեսակետից խորհրդարանական ընտրություններից հետո պետք է ձևավորվի նոր կառավարություն եւ գա նոր ծրագիր, բայց այնուհանդերձ վստահ եմ, որ այդ ծրագրում մենք ականատեսը կլինենք ոչ միայն կարճաժամկետ խնդիրների լուծման տարբերակներին, այլ նաեւ Հայաստանի երկարաժամկետ զարգացման տեսլական։ Սա կարևոր հանգամանք է, որ կցանկանայի շեշտել, որովհետեւ գուցե մամուլը շարունակի գրել այնպես, ինչպես գրում էր, երբեմն այս ընթացքում անցումային կառավարություն, ժամանակավոր կառավարություն եւ այլն, սակայն ուզում եմ նորից շեշտել, որ գուցե քաղաքական կյանքի տեսակետից կառավարությունները դե յուրե չափում են իրենց պաշտոնավարման ժամկետներով, բայց դե ֆակտո կառավարությունների գործունեությունը ամբողջությամբ շահկապված է այն իշխանական կուսակցությունների հետ, որոնք տվյալ բանին ձևավորում են կառավարությունը։ Ուստի մենք նաև ժառանգականության եւ շահունակականության սկզբունքով ենք մոտենում այս հարցին, շահունակելով ստանձնել երկրի կառավարման պատասխանատվության ողջ բեռը, ինչպես նաև ներկայացնելով մոտ ապագայում երկրի զարգացման համար նոր ռազմավարական մոտեցումների համախումբ իմ վերադարձի հետ կապված։ Կարծում եմ շատ փոքր եւ ոչ կարևոր հարց է, հատկապես որ չի քննարկվել գործադիր մարմինիստին, չի քննարկվել նաև կաբինետի անվանական կազմը, չի քննարկվել նաև կաբինետի պորտֆելների բաշխման հարցը։ Ակնհայտ է, որ կաբինետը ձևավորվելու է կոալիցիոն հուշագրի համատեքստում, ակնհայտ է նաև, որ կաբինետի ձևավորման համար կան համապատասխան ժամկետներ, գործադիր մարմնի այսօրվա նիստ այդ հարցին չի անդրադարձել, համապատասխան ժամկետները սահմանադրության, եթե չեմ սխալվում, նախատեսում են մինչև 10 օր վարչապետի նշանակման համար, հետո մինչև 20 օր կաբինետի ձևավորման համար, հետո եւս մինչև 20 օր ծրագրի մշակման համար։ Կառավարության ապագա կազմը լինելու է համախոհների թիմ, որ յուրաքանչյուրն իր ոլորտում մասնագիտական կարողությունների եւ կառավարչական ընտրությունների շնորհիվ կկարողանա եւ կարճաժամկետ մարտահրավերներին եւ երկարաժամկետ զարգացման հնարավորություններին տալ համապատասխան արձագանքներ։ Նորից կրկնեմ, ամեն մի կառավարություն կատարում է իր առաքելությունը իր ժամանակահատվածում։ Հակառակ պարագայում ժողովրդավարական հասարակություններում կառավարությունները չէին փոխվում։ Քրեական ձեռքբերում կարող եք մատնանշել Հովիկ Աբրամյանի դեպքում եւ իր ձախողում նա ցույց տվեց այս ընթացքում։ Մենք հնարավորություններ ունեցել ենք կառավարության գործունեությանը անդրադառնալու կուսակցության ձևաչափով, դրա համար բացարձակ պետք չէ, որ Հովիկ Աբրամյանը տար հրաժարական կամ կառավարությունը հրաժարական տար, այդ հնարավորությունը մենք ունեցել ենք կուսակցությունը, որպես կառավարություն ձևավորած հիմնական քաղաքական ուժ։ Ակնհայտ է, որ Հովիկ Աբրամյանի կառավարությանը հաջողվել է Հայաստանում մեղմացնել նախ եւ առաջ արտաքին միջազգային տնտեսական զարգացումների արդյունքում կուտակած ռիսկերը, արձանագրել տնտեսական զարգացման ցուցանիշներ, որոնք կարող է մեր ներքին պահանջարկին եւ ակնկալիքներին չեն բավարարում, սակայն դրական տենդենց են իրենց մեջ կրում եւ շատ ու շատ երկրների համար գրավիչ ցուցանիշներ կարող են դիտվել։ Ակնհայտ է, որ այս ընթացքում նաև Հովիկ Աբրամյանի կառավարությունը դարձավ կոալիցիոն, որովհետև ձևավորվել էր սկզբից ոչ կոալիցիոն։ Ինչու հենց ընտրությունը կանգ առավ Կարեն Կարապետյանի վրա, այդտեղ նաև Ռուսաստանի գործոնը կա, այդտեղ մամուլը գրում էր, որ Տաշի ընկերության նախագահ Սամվել Կարապետյանն է առաջարկել եւ ինչու հենց հիմա որոշվեց այսպես փոխել վարչապետը։ Ես շատ եմ սիրում կարդալ հայկական մամուլ, բայց փորձում եմ հայկական մամուլին հղումներ չտալ, հատկապես եթե խոսքը գնում է քաղաքական որոշումների տրամաբանության մասին, որովհետև վստահ եմ, ինչ տեխնացուել առաջարկվել այս պարագայում, անպայման կգտնվեր լրատվական դաշտի ինչ-որ միջոց, որը անպայման այդ տեխնացությունը կփորձեր կապել օրինակ Հյուսիսային Կորեայի միջուկային ծրագրի հետ կամ Իրանի Իսլամական Հանրապետության շուրջ ծավալող սանկցիաների անոնից հետո ծավալող գործողությունների։ Վստահաբար այս հարցում գեոպոլիտիկա մի փնտրեք, այստեղ փնտրեք պոլիտիկա, բարի լավ իմաստ։ Ես կարծում եմ ժամանակահատվածի հետ կապված բոլորը շատ լավ հասկանում են հասարակական, քաղաքական, տնտեսական զարգացումների համատեքստում մինչև խորհրդարանական ընտրություններին հասնելը երկրում փոփոխությունների նոր փուլ, նոր ձևաչափ, նոր կառավարման մշակույթ ներդնելու անհրաժեշտություն։ Սասանցիների գործողությունը արագացրեց այդ ամենը։ Ես կարծում եմ հասարակական զարգացումները, նաև տնտեսական զարգացման մարտահրավերները, որ կանգնած են մեր երկրի առջև, նպաստում են նման բեկումնային որոշումների կայացմանը։ Ինչով է զբաղվելու Հովիկ Աբրամյանը խոսում, որ նա նախընտրական շտաբի հետ է։ Նման հարց չի քննարկվել այսօր, կարող եմ վստահաբար ասել, որ Հովիկ Աբրամյանը, ինչպես ես, ինչպես շատ շատերը, շարունակելու է զբաղվել քաղաքականությամբ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության գլխավորելու է նախընտրական։ Նման հարց չի քննարկվել։
Նոր կողմնակցությունները 6 ամիս հետո են, այդ ժամանակ նոր վարչապետը ներկայացվել նոր ծրագրով։ Այս 6 ամսվա համակարգի կառավարությանը ինչ ծրագիր է։ 6 չի 8 է, եթե ճիշտ եք Նախկինի հիման վրա, թե ինչ ծրագիր։ Կարծում եմ ներկայացնելով վարչապետի տեխնացություն Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը նաև նոր վարչապետի կառավարությանը տալիս է ստեղծագործելու քաղաքական, տնտեսական, սոցիալական տեսակետից ստեղծագործելու հնարավորություն։ Հետևաբար մենք չենք կաղապարելու մեր նոր գործադիր մարմնին, գործադիր իշխանությանը որոշակի պարտադրված մոտեցումները վստահ եմ, որ ձևավորվելու է թիմ, որը շատ adekvat է արձագանքելու այսօրվա մարտահրավերներին, շատ adekvat է լինելու հանրության հետ կապված աշխատանքների մեջ, այսպիսին են մեր ակնկալիքները նոր կառավարությունից։ Հեղափոխական դաշնակցության հետ մեր համագործակցությունը պայմանավորված է այլ իրավաքաղաքական փաստաթղթով, որը այս կառավարության նոր կառավարության ձևավորման եւ այս կառավարության հրաժարականի հետ ֆունկցիոնալ առումով կապ չունի, այսինքն այն ունի կառուցվածքային կապ եւ այդ կառուցվածքը եթե ուշագրի տեքստի մասին, փոփոխության մասին չազդարարենք, ուրեմն չի կապվում։ Ճանաչելով Օվիկ Աբրահամյանին բավականաչափ երկար եւ բավականաչափ խորը կարող եմ փաստել, որ այդ տրամադրությունը բնական է։ Պարոն Աշոտյան, այդ իմաստով։ Պարոն Արեն Կարապետյանը Հանրապետական կուսակցության անդամ չի եւ տպավորությունը, որ վարչապետի տեխնացու Հանրապետականում չէ գտել եւ ստիպված Ռուսաստանից է նույնիսկ քննարկել եք արդյոք Արագյունքից Արեն Կարապետյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, եղել է հայ վստահ եմ կլինի։ Ինչ վերաբերում է նորից աշխարհաքաղաքական վերլուծություններին, անկախ այն անունից, որ այսօր կհնչեր այս ամբիոնից, վստահ եմ, որ կգտնվեն լրատվական միջոցներ, որոնք կփորձեն այդ անունը կապել որևէ աշխարհաքաղաքական կենտրոնի հետ։ Ուստի եկեք այդ հարցը թողենք։ Ինչ վերաբերում է կադրային քաղաքականությանը, Հայաստանի Հանրապետական Կուսակցության համար սա առաջին դեպքը չէ, երբ որ մենք աշխատում ենք կառավարման տարբեր օղակներում ներգրավել նաև հանրային լավագույն ներուժը, անկախ նրանից այդ ներուժը կուսակցական է թե ոչ այդ պահին։ Օրինակների հետևից պետք չէ շատ հեռու գնալ, կարող եմ ձեզ հիշեցնել 2008 թվականին, երբ որ նախագահական ընտրություններից հետո առաջարկվեց Տիգրան Սարգսյանի տեխնացությունը, Տիգրան Սարգսյանը այդ ժամանակ Հանրապետական կուսակցության անդամ չէր, այդ ժամանակ Հանրապետական կուսակցության անդամ չէին նաև մի շարք նախարարներ, որոնք հետո մոտ 1 տարի հետո իդեպ ոչ թե միանգամից դարձան ՆՀԿ անդամներ։ Խոսքը գնում է օրինակ Դավիթ Սարգսյանի, Ներսես Երիցյանի, Վաչե Գաբրիելյանի, Հրայր Թոմասյանի, կարող շարք շարունակել։ Ինչ վերաբերում է կոնկրետ Կարեն Կարապետյանին, ապա ասեմ, որ ՀԿ-ի հետ սա համագործակցության առաջին ձևաչափը չէ, հիշեցնեմ, որ Հանրապետական կուսակցության կողմից Կարեն Կարապետյանը առաջադրվել է նաև Երևանի քաղաքապետի պաշտոնում, ուստի պետք չէ զարմանալ այդ հանգամանքից, որ մենք նման համագործակցության առաջարկություն ենք առաջարկել։ Նման հարց չի քննարկվել, իշխանական կարծիքն ենք ուզում լսել, թե կուսակցական։ Կուսակցական ձևաչափում նման հարց չի քննարկվել։ Անձնական կարծիքս նա է, որ կարծում եմ պետք է տալ ժամանակ նախ եւ առաջ նոր վարչապետին եւ նոր կառավարությանը զբաղվել առաջին հերթին այն խնդիրներով, որոնք բխում են սահմանադրությունից, զուգահեռ մտածել նաեւ քաղաքական որոշումների մասին։ Եթե կգտնեք Հայաստանում գոնե մեկ քաղաքական ուժ, որի հիմա ձեզ կասի, որ իր գործունեության ընթացքում չի առաջնորդվում այն նպատակով, որ 17 թվականին ստանա վստահության քվեեր, մտի խորհրդարան, ցանկալի հաղթի ձևավորի կառավարությունը եւ այլն, կամ ես չեմ հավատա այդ քաղաքական ուժին, կամ այդ քաղաքական ուժը քաղաքական ուժ չէ իր բնորոշմամբ։ Հետևաբար ակնհայտ է, որ Ազատության հրապարակում ամսի 10-ին միտինգ հրավիրելուց սկսած մինչև Վանաձորում կուսակցական քարոզարշավ, անձնական քարոզարշավի վերածելու փորձերից ամբողջը քաղաքական է, նախընտրական է եւ այդ դրամաբանության մեջ։ Ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը այս տեսակետից տարբերվում է մեկ հանգամանքով։ Մենք ոչ միայն մասնակից ենք քաղաքական գործընթացի, ինչպես մնացած քաղաքական կուսակցությունները, մենք նաև պատասխանատու ենք քաղաքական գործընթացների համար, կազմակերպման համար, որովհետև իշխանություն ենք ներկայացնում։ Ինչ վերաբերում է հիմնավորումներին, ես բավականաչափ հանգամանել եմ ներկայացնում։ Սահմանադրությամբ նոր վարչապետը կձևավորի նոր կառավարություն, այդ կառավարությունը կներկայացնի նոր ծրագիր, ազգային ժողովի մեծամասնության կողմից հավանության արժանացնելու փաստը դիտվում է որպես վստահության քվեարկություն առայժմ կառավարություն եւ ենթադրվում է, որ այդ կառավարությունը աշխատելու է մինչեւ
գալիք խորհրդարանական ընտրություններ։ Ինչու եմ ասում ենթադրվում է, այդպես է գրված համանadrությամբ, որովհետև խորհրդարանական ընտրություններից հետո կառավարությունը տալու է հրաժարական։ Ուրեմն Հայաստանի Հանրապետական Կուսակցության ակնկալիքը նոր կառավարություն շատ պարզ է։ Ստեղծել տնտեսական երկարաժամկետ աճի համար համապատասխան հնարավորություն, ներդրումային միջավայրից մինչև կառուցվածքային փոփոխություններ տնտեսության մեջ, քաղաքական համակարգում բերել դեպի նոր սահմանադրության կիրառման ուղղված նոր զարգացումներ, ձևավորել այնպիսի միջավայր, որը թույլ կտա Հայաստանին էլ ավելի լավ օգտագործել իր հանրային ռեսուրսը, մարդկային կապիտալը, եւ խոսքը չի գնում կարծում եմ միայն հայաստանցիների մասին, խոսքը գնում է նաեւ համայն հայության մարդկային կապիտալի մասին, նաեւ ապահովել երկրի անցնցում զարգացումը եւ մոտեցումը խորհրդարանական ընտրությունների։ Այս ամենով հանդերձ նաեւ իհարկե նպաստել ազգային անվտանգության մակարդակի բարձրացմանը, հատկապես պաշտպանական ուղղությամբ պատրաստ լինել երկրի մարտունակությունը բարձրացնել բոլոր ոլորտներով հնարավոր արտաքին ագրեսիաների պարագայում, եւ ակնհայտ է, որ սա ինչքան էլ հեշտ է արտաբերել այս ամենը շատ դժվար է անել եւ կառավարությունը կարծում եմ շատ մեծ աշխատանքներ ունի անելու եւ այդ աշխատանքներին Հանրապետական Կուսակցությունը բնականաբար մասնակից է լինի։ Պարոն Աշոտյան, պարոն Կարապետյանը ինքնակամ էր հեռացել ընտրովի պաշտոնից, եւ դա պայմանավորել էր Մոսկվայում ավելի ձեռնտու գրավիչ աշխատանքով։ Ինչպես է պատահել, որ համոզել եք, ինչով եք շահագրգռել, որ վերադառնա։ Բնականաբար Կարեն Կարապետյանի համաձայնությունը առաջադրվելու երաշխավորվելու կա, մենք այդ տեսակի մոտեցում չէր կարող պարզապես լինել, ինչ վերաբերում է ձեր ասացումը, պատմական օրինակ պետք է բերեմ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Ուինստոն Չերչիլը մի քանի անգամ հայտարարել է կառավարությունից դուրս գալու մասին եւ մի քանի անգամ վերադարձել է։ Քաղաքականությունը այնպիսի բան է, որ միշտ պետք է ձեռք պահել զարգացումների զարկերակին եւ միակ դոգման քաղաքականության մեջ ինձ համար, կներեք որ անձնավորում եմ պատասխանս, ծառայելն է սեփական հայրենիք։ Որ ժամանակահատվածում կլինի այդ հնարավորությունը, ինչպիսի դիրքով, ինչպիսի աշխատանքով դա պետք է ապացուցել, դա արդեն պատմական շանսի, այսպես ասած, պատմական հրամայականի խնդիր է։ Ես ասացի, որ նոր վարչապետը ունի պատասխանատվության եւ իրավունքների բալանսավորված մանդատ։ Այդ իրավունքների կամ ազատությունների, ինչպես ասացիք դու, կամ կամ այն պարտականությունները պատասխանատվությունը օրինակ կրելու է, բնականաբար համախմբման մեջ պետք է լինի, փաթեթի մեջ։ Ինչքան ազատություն, այնքան ավելի մեծ պատասխանատվություն, սա ակնհայտ է։